Դատարանը կայացրեց իր որոշումը, ձերբակալման իրավաչապության վերաբերյալ մեր բողոքը մերժվեց եւ վարույթ իրականացնող մարմնի ներկայացված միջնորդությունը ըստ էության բավարարվեց. Պարզապես մեկ ամսով, պարզապես մեզ համար, այո, անհասկանալի էր, քանի որ միջնորդության ընթացքը, քննարկման ընթացքը չէր կարող հանգեցնել նման որոշման կայացման։ Քանի որ միջնորդության բուն ընթացքը ցույց տվեց, որ միջնորդության հիմքերը, կանանքի հիմքերը ամբողջությամբ բացակայում են, բոլորի համար դա տեսանելի էր, անգամ ոչ իրավաբանի համար կարող էր տեսանելի լինել, անկողմնակատիտողի համար, որ կանանավորման հիմքերի մասին խոսք գնալ չի կարող, անգամ իր հարցադրումներով պարզ է դառնում, որ անգամ նախագահ դատավորն է կա գիտակցում, դա անկալում, դա հասկանում եւ դրա վերաբերյալ էլ հարցեր տալիս։ Պատասխանել այ արդեն դա չեմ կարող պատասխանել։ Պարոն Հովանեսյան, ինչպես էր ինքնազգացողություն, ինքնազգացողությունը Տիկին Գայան։ Ինքնազգացողությունը բավարար, հացադուլը շարունակվում է։ Բարմելիքյան, Բարմելիքյան, երկու բառը ընդհանրում եմ։ Ես մարդկանց առաջերթին ովքեր որ այստեղ են, իրանք իրավունքում են իմանալ։ Ովքեր? Ոչ, ոչ, պարզապես հրապարակվեց որոշումը։ Ժորժան, շատ ուզված ենք ներողություն, էլի։ 168 հարգելի հետևողներ, փաստորեն, դատարանը։